Абхазական ըմբոստության 4-րդ օրը սկսվեց ոչ մարդաշատ հավաքով նախագահի գրաված նստավայրի մոտ։ Սուխում ժամանեց Ռուսաստանի նախագահի օգնական Վլադիսլավ Սուրկովը, նա Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի տեղակալի հետ կազմակերպեց Աբխազիայի նախագահի ու ընդդիմության հանդիպումը։ Հետո մի քանի 100 ցուցարար մեկնեց Աբխազիայի նախագահի առանձնատուն, պահանջելով նրա հրաժարականը։ Քիչ անց ցուցարարներին կարդացին հրաժարականի տեքստը։ Ավելին, Ռաուլ Հաջինբան հրաժարվել է մասնակցել մարտի 22-ին նախանշված նախագահական արտահերտ ընտրությանը։ Ես արեցի ամեն ինչ խուսափելու համար մեր ժողովրդի մեջ արճակատումից։ Բոլոր գործընթացները պետք է օրինական լինեն, ցանկացած այլ ճանապար կործանարար է։ Խորհրդարանը ընդունել է նախագահի հրաժարականը, ընդդիմությունը քննարկում է թեկնածու առաջադրելու հարցը։ Սեպտեմբերին տեղի ունեցած ընտրությունների արդյունքներն էլ դատարանը չեղարկել է։ Դավիթ Սարգսյան, ժամանակակից։